պատիվ ավետիսի հրաշքի, որը մարտի 25-ին պատահեց, մարտի 24-ին մենք նշում ենք Սուրբ Գաբրիել հրեշտակապետի տոնը։ Գաբրիել հին եբրայերենով նշանակում է Աստծո զորություն։ Ով է Սուրբ Գաբրիելը? Նա Աստծո մունետիկն է։ Եթե Սուրբ Միքայել հրեշտակապետը Աստծո գեներալն է, մարշալն է, կռվող, ապա Սուրբ Գաբրիելը Աստծո մարգարեն է և Աստծո մեսեջները հաղորդողն է, Աստծո ուրեմն այդ մարգարեությունները և կամքը և այն ամենի ինչ որ մարդկությունը պետք է իմանա և շատ կարևոր է, այսինքն մեծ ավետիս սկսում է Սուրբ Գաբրիել հրեշտակապետից և դա ավետարանից չէ միայն, նա Սուրբ Գաբրիելը նաև երևում է Դանիելի մարգարեության մեջ և այնտեղ էլ կատարում է շատ մեծ մարգարեական ուրեմն զգուշացում։ Իսկ հա ինչ գիտենք մեր իր մասին, Տոբիտ գրքում Ռաֆայել հրեշտակապետը իր մասին ասում է, ես 7-ից մեկն եմ, որ կանգնում եմ Աստծո առաջ։ Իսկ Ղուկասի ավետարանում Գաբրիել հրեշտակապետը ասում է, ես կանգնում եմ Աստծո առաջ, ուրեմն 7-ից մեկն եմ, ուրեմն ինքն էլ այս 7-ից մեկն է։ Ասեմ, որ Գաբրիել հրեշտակը քրիստոնյաներիս համար հատուկ նշանակություն ունի, նա քրիստոնյա է, ինչո՞, որտեղ նա առաջին անգամ նշեց Հիսուսի անունը, իր շուրթերից դուրս եկավ Հիսուսի անունը և հայտարարեց Աստվածամորը որպես բացառիկ շնորհքի Տեր օրհնյալ կանանց մեջ, սրանք շատ խոր իմաստ ունեն սիրելիներս, սրանք ամեն մեկ մի դոգմատիկ հասկացողություն է, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ, ահա կհղիանաս և կծնվի երեխան և անունը կդնես Հիսուս։ Տեսնում եք որքան խորն է ամեն ինչը։ Եվ պաստորեն Սուրբ Գաբրիելը լինելով Աստծո պատգամներ փոխանցողը, գիտեք ինչ պատահեց, Պապիոս 12-րդը հայտարարեց նոր ծնվող այս ռադիոցանցերը, հեռուստատեսությունը, տեսական տեսիլները, պահապան հրեշտակ, ուրեմն պահապան Սուրբը որպես Գաբրիել հրեշտակապետը, սա շատ կարևոր խորհուրդ է, ինչու, որովհետև տեսիլը, վիդեո տեսիլը, այս դիջիտալ տեսիլը, դա համարյա նման է հայտնության, այն տեսիլներ, որ մենք տեսնում ենք էքստազի ժամանակ, և ահա Սատանան փորձեց այս նորամուծություններով տեխնիկական մարդկանց դարձնել պրոպագանդայի զոհը, այսինքն դրանց օգտագործել այս օթային զորությունը տելեհաղորդակցման և փչացնել նրանց հոգիները, և Պիոս 12-րդը նվիրաբերեց հեռուստատեսությունը Գաբրիել հրեշտակապետին, և ահա ինչու մենք պետք է զգուն լինենք և հասկանանք, որ այս տեխնիկական միջոցները տրված են մեզ, որպիսի մենք նրանով տարածենք Աստծո փառքը և ինֆորմացիա տանք իրար, ինչպես և ես հիմա ձեզ եմ տալիս, և դուք ուրիշներին, սա կապի միջոց է, և նա, ով որ օգտագործում է սա իչարս, պախծության նպատակով, դիվական պրոպագանդայի նպատակով, նա ըստ Պապիոս 12-րդի այս նվիրաբերության պետք է դատապարտվի հավերժական դժողքին, սիրելիներս, ոչ մի մարդկանց ասպարեզում աշխարի վրա, ոչ մի տեղ չկա, որը պատկանա Սատանային և Սատանան գործի այնտեղ առանց մեր քրիստոնյաների ներկայության, որտեղ մեր աչքը նրանց վրա է և մենք այդպես է, որ հաղթում ենք իրենց։ Ես անպայման ձեզ խորհուրդ կտամ կարդալ Սուրբ Թոմաս Ակվինացու հրեշտակների մասին տրակտատները, պարզապես հրաշալի մի հասկագործ աշխատանք է և
Չա ինքնին ասենք թե մի տեսիլի նման էքստազի պես մի բան է, երբ որ դու կարդում ես Սուրբ Թոմասի գործը։ Ահա ինչ է ասում, բանական բնության արարածները բոլորը ունեն ազատ ինտելեկտ եւ ազատ կամք։ Եվ կարող են մեղանչել։ Բայց գալիս է մի պա, որ նրանք դառնում են անընդունակ մեղանչելու։ Դա այն ժամանակ է, երբ նրանք ստանում են Աստծո շնորհքը որպես նվեր, ոչ թե բնության հատկությունը, որտեղ բնությունը մեր եւ հրեշտակների բնությունը եւ մարդկանց բնությունը ազատ է, ազատ կամքի վրա է հիմնված, այսինքն ընտրության վրա է հիմնված նաեւ չարը եւ բարին։ Եվ ապա Սուրբ Թոմասը բացատրում է, որ ի սկզբանե հրեշտակները բնական շնորհք ունեն եւ մեղանչական այն, բայց հետո Աստված առաջ պերիոդներ դա, երկրորդ պերիոդում Աստված երանելիացման շնորհք տվեց, նվիրեց նրանց։ Այսինքն եթե մենք խավեցինք Քրիստոսով մարմնական արարածներս, անմարմին հրեշտակները ունեցան երկու կյանք, առաջինում ազատ շնորհքի տակ էին, բայց ոչ թե աստվածային, այլ բնական շնորհքի, եւ ազատ կամքով, ահա այդ ժամանակ էր, որ Լուցիֆերը իր չար կամքով ընդդիմացավ Աստծուն, եւ երկրորդ շրջանում հրեշտակները ստացան երանելիացման շնորհք, եւ Աստված նրանց կատարարապես ցույց տվեց իր պատկերը։ Այսինքն նրանք այդ հայեցողությունից դարձան անընդունակ արդեն մեղքի, սակայն ազատ կամք ունեն։ Այսինքն թե երանելիության շնորհքը ստանալուց հետո հրեշտակները դառնում են անկարող մեղանչելու։ Սիրելիները ստան նույնպես աշխատում են մեզ համար, մարդկանց համար։ Քրիստոսով նույնպես մենք ստանում ենք երանելության շնորհքը, եւ դրա համար սրբերը գերադասում էին մեղնել, քան թե մեղք կատարել։ Ահա ինչու այդքան մարտիրոսներ ունենք։ Եվ նրանք, ովքեր երանելության շնորհքի այս նվերը չունեն, դրանք ընկած հրեշտակներ են, դևերն են եւ այն մարդիկ, որոնք ընտրում են իրենց չար կամքը եւ մեղքը։ Սուրբ Թովմասը մեղքը ինչպես է բացատրում, ասում է նա, բանական արարածը հակված է միայն բարության, եւ անգամ ընկած հրեշտակները ի սկզբանե չար չեն եղել, սակայն հոգին, մարդկային թե հրեշտակային, ընտրում է Աստծո շնորհը կամ մերժում է այն։ Իսկ բանական օրինաչափությունը ինքնին դեմ է մեղքին, որի եւ մեղքի հիմքն է հպարտությունն ու նախանձը։ Հրեշտակները բնական բանականներ են, լույսի արարածներ են եւ անմարմին։ Ընդ որում, ինչպես մարդկանց դեմքերն են տարբեր, միլիարդավոր մարդիկ տարբեր դեմքերով, Ես փաստորեն այնպես էլ հրեշտակներ ունեն իրենց անհատականությունը, եւ նրանք ընդունակ են լուսավորելու մեկը մյուսին իրար եւ լուսավորելու մարդկանց, քանզի երանելիության շնորհքը ստանալուց հետո նրանք Աստծո հայեցողության մեջ են եւ այդ հայեցողությունից լի են աստվածային իմաստությամբ եւ աստվածային բոլոր հատկություններով։ Որքան կարգով հրեշտակը բարձր է, նա այնքան լի է արարչագործական բարության շնորհքով։ Շատ հետաքրքիր է կարդալ Սուրբ Թովմասի նկարագրությունը հրեշտակների նվիրապետության։ Ընդհանրապես Աստծո արքայությունը դա վերևից ներքև նվիրապետություն է, բարձր կարգով եւ ներքևի կարգերով, թեպետ ոչ մեկը պակաս չի ստանում հայեցողությունը, պետք է դա հիշել։ Եվ ըստ Թոմաս Ակվինացու կա հրեշտակների երեք
նվիրապետություն, հիերարխիա, եւ ամեն մեկը յուրաքանչյուրը իր հերթին ունի 3 կարգ։ Առաջինները դրանք սերովբեները, քերովբեները, աթոռնեն։ Երկրորդը՝ տիրապետությունները, առաքինությունները եւ զորությունները։ Երրորդը՝ նախագահությունները, հրեշտակապետերը եւ հրեշտակները։ Սուրբ Գրիգորի Մեծը օրինակ ասում է, որ մարմնական աշխարհում ոչինչ չի կատարվում առանց հրեշտակների մասնակցության։ Սակայն Սուրբ Թոմասը ավելացնում է, որ նրանք միայն ազդում են կամ հակազդում են մարդկանց, սակայն երբեք ոչինչ չի կատարվում նրանց կողմից առանց Աստծո հրամանի։ Եվ հրեշտակները բարի, եւ հրեշտակները չար դևերը կատարում են Աստծո կամքը, փորձություն, կամ ինչպես տեսնում ենք, մեզ օգնում են բարի հրեշտակները, Միքայել հրեշտակապետը, Գաբրիելը, Ռաֆայելը, մեր պահապան հրեշտակը, մեր ամենօրյա մաքարումների դեմ, հրեշտակների, չար հրեշտակների դեմ։ Ահա, հրեշտակը նաև կարող է լինել մարգարե, այսինքն Աստծո մարգարեությունը հայտնել, ինչպես դա անում է Գաբրիել հրեշտակապետը Դանիել մարգարության եւ ավետարանի մեջ։ Ահա մեր սիրելի Գաբրիել հրեշտակապետը, փառք տանք Աստծուն եւ շնորհակալություն ասենք մեր սիրելի հրեշտակապետին եւ խնդրենք իրեն, որպեսզի մեր մեջ պայծառացնի ավետիսի Աստծո մարդեղեցման խորհուրդը։ Եվ մանավանդ հիշենք, որ Սուրբ Գաբրիել հրեշտակապետը զրպարտվում է ուրիշ կրոններից, ինչպես օրինակ Մուհամմեդը ենթադրում է եւ ստում է եւ ներկայանում է, թե իբր թե Սուրբ Գաբրիել հրեշտակապետը իրեն երևաց եւ ասաց Ղուրանը, Ղուրանը մարդասպանության, գողության եւ այլ բոլոր տեսակի մեղքերի մի կրող է, պղծություն է, եւ Աստված պղծություն չի քարոզում երբեք։ Սուրբ Գաբրիելը չէր դա, այլ ինչ որ մի ընկած հրեշտակ, որովհետեւ միայն ընկած հրեշտակներն են երևում մեղքը սիրող եւ մեղքի մեջ ապրող մարդկանց, եւ Մուհամմեդը հենց այդպիսին էր։ Նա փոքր տարիքից դեռ երիտասարդ ամուսնացավ իրենից 50-60 տարեկան մեծ կնոջ հետ, ունևոր կնոջ հետ, եւ ինքը աղքատ մուրացկաներ փողոցի, եւ ապա այդ կնոջ միջոցով նա զբաղված էր միայն օճանապարների վրա քարավաններ կտրելով, գողանալով, սպանելով։ Խնդրում եմ ուշադիր եղեք այս իմաստով, չար հրեշտակները միշտ երևում են մարդկանց, մորմոններին, ասենք Սմիթին, այս Եհովա Ռասելներին, իբր թե մարգարե անում են հրեշտակներով, Գաբրիել հրեշտակ իրենց ասած աշխարի վերջն է, ահա այս թվին։ Եհովայի վկաները սկսած միջնադարից ամեն օր մի թվ են ասել, թե երբ է լինելու աշխարի վերջը, եւ ասված ծաղորում են նրանց։ Սիրելիներս, Սուրբ Գաբրիել հրեշտակապետ, մարտի 24 եւ Բաղա մարտի 25, Սուրբ Ավետիս, ամեն։